Պետք է ասել, որ հարության տոնը դա մեր քրիստոնեական հավատքի հիմքն է եւ սիրտն է։ Հինարանն է։ Ինչպես Պողոս Արաքյալը իր նամակներից մեկի մեջ շատ հստակ կերպով ասում է, որ եթե մենք չենք հավատում, որ Քրիստոս հարություն է առել, ուրեմն մեր խարոշճությունն ավել նոր թե եւ մեր հավատքը անիմաստ։ Որեմն, դա քրիստոնեական հավատքի հիմքն է եւ մեր հավատամքի մեջ դա իր կարեվոր տեղ ունի որպես իրականություն եւ դա է պատճառը որ հարության տոնը ինքը դարձել է մեդիագրեցվող կարեվոր տոներից մեկը։ Այո, ծնունդը կարեվոր է, բայց հարության տոնը հիմնական I think an argekne hokevor vorov himk trvets yekeghetsu. Yete Kristos ir mahitz tarumits yerort hore harutyun charner havanabar yekeghetsin kam yekeghetsakan hamayn kristonyakan yekeghetsin goyutyun piti chunenar. Kanivor Քրիստոսի քելությունից եւ թաղումից հետո առաքյալները մի քիչ շփոթված էին միտեսակ առանց հովիվի առաջնորդի մնացած էին եւ չգիտեին թե ինչ պիտի անեն, ինչ պիտի լինի իրենց գործի շարունակությունը։ եւ հենց նրա թաղումից յերեքոր հետո կամ երրորդ օրը երբ անկալված սովորության համաձայն երբ յուղաբեր կանայք Մարիամ Մագդաղենացին, Մյուս Մարիամ կամ Սառոման, երբ គիրակի առヴォթյան մտեցան Քրիստոսի գերեզմանին՝ յուղերով իրենց հարգանքի ծուրքը, իրենց ցիսական առողջությունը կատարելու, այնտեղ իրենք անակնկալի արժчев եղան։ Տեսան, որ դամբարանը բաց է, այժմanak դամբարանի մեջ էին դնում հող չէին լցնում վրան և խոշոր կարով ծածկում էին։ Երբ կանայք մոտենում են, տեսնում են, որ դամբարանը բաց է։ Եվ զարմանում են, թե արդյոք ինչ է կատարվել, ինչու՞ բաց է։ Եվ երբ մոտենում են, ուզում են փնտրել կտեսնել Քրիստոսի մարմինը, տեսնում են դամբարանը դատարկ։ Միայն ճերմակ մի կտոր են տեսնում։ Եվ անգամ ըստ Աստավետարանի վկայության Ասում է որ նրանց երևում է սպիտակ հագնված միմարտ, որը սուրեշտակներ պատկամաբերներ։ Որ ինքը ասեց, ասեց կանայք ու մեք փնտրում Խաչեցված Նազովրեցի Խաչեցյալ Քրիստոսին, նայստեղ չեն ապրում է։ Գնացեք, հայտնեցեք իր աշակերտներին եւ Երուսաղեմի ժողովրդին, որտիսի տեղիակ լինեն։ Այստեղին չկարևոր է։ Պետք է նշել, որ կանայք առաջին վկաներ եղան Հարություն Անտոնի։ Առաջին վկաներ եւ այստեղ պետք է նշել կնոջ դերը նաեւ Ավիտարանի տարածման եւ հավատքի տարածման եւ Հարություն լուրի փոխանցման մեջ։ Բնականաբար կանայք մեծ իմարթիկ էին։ Ականատես եղան մի դեպքի, լսեցին մի պատգամ որ նրան շփոթեցրեց։ Միբանը ռանք վստաբար հասած է ծինքը կատարվում։ Ամեն տեսակ բաներ մտածում են եւ դա է պատճառը, որ ընդհանուր քրիստոնեական մշակույթի մեջ շատաճախ ներկայացվում է սրբագրության, սրբապատկերների մեջ, որ դամբարնի կողքը բարկաց են զինորներ հսկողություն են կատարում։ Ուրեմն, ոմանք մտածում են դա արժոք նրա մարմինը վերցրել են, կողացել են քնաճամնակին չեր կատարվել։ Սրանք անշուշտ ապագային Matkain mat matki kamata celakerpi artaitutyunern en, bats karevor e petke menk aystegh nqati unenank, vor aitore kiraki or er. Kirakin shapatva arachin orn e, yev dramar menk asmen ergku shapi, yereks shapi, chorek shapi. Shapatva arachin ore, uremen ganayk akana tes akanjalur yegan ais depkin, vor irenk el kaskatsank'i mech'e in. Yev այս շփոտությունների մեջ ուրեմն իրենք երբոր գնացին անյուچا պես জেরուսաղեմ քարակ հայտնելու জেরուսաղեմի բնակիչներին জেরուսաղեմը կարևոր տեղ եւ դեր ունի Քրիստոսի կյանքում երբ ուսումնասիրենք ավետարանը պետք է նկատենք որ Հիսուս իր առաքելությունը սկսեց জেরուսաղեմից եւ ավարտեց জেরուսաղեմով որ ցաղկազարթի տոնն է Քրիստոսի հักտական մուտքը জেরուսաղեմ մտնում է জেরուսաղեմ Հիսուս Դիմավորում է ժողովրդի կողմից հักտական կամ մեսիանական, որովհետև այնտեղ նշվում էր Քրիստոսի խոսքերի եւ գործերի հաղթանակը։ Եվ այնտեղ Քրիստոս շատ կարևոր մի գործ կատարեց՝ մտավ տաճար եւ տեսավ, որ տաճարը վերածված է արևդրիտունի, զայդացաբար կացավ եւ ասեց՝ «Իմ հորտունս վերածել եք արևդրիտունի, սաղոտքի տունը եւ բոլորին դուրս անեց»։ Այս արարքով Հիսուսը սրբա գործեց մաքրեց տաճարը։ Որը մեն ցաղկազարթի տոնը նաե մեզ բոլորիս համար, եթե մենք հավատում ենք, որ մկրտությամբ մեր Սիրտ Աստուծո բնակարանն է եւ Սուրբոգու տաճար, թող ցաղկազարթի տոնը արի թե որ մենք դիմավորենք Քրիստոսին, վերանշենք նրա հաղթանակը, բայց հատկապես խնդրենք, որ նա այլ մաքրի մեր սրտերը, մեր հոգիները, որբիսի կարողanak մաքրված Սրտով եւ գիտակցությամ դիմավորել հարության տոնը։ Ուրեմն այս դեպքից էլ ուրեմն երբ յուհաբեր կանայք գնում են Երուսաղեմ վերադառնալով հարության տոնին, պետք է ասել, որ այդ օրը Հրայայ Ժողովուրդը նշում էր իրենց զատիկը, զատիկը դա Հրայա կանտոն էր։ Դա Նրանց Եգիպտոսի գերությունից ասատագրման տարեդարձն էին նշում։ Տարբեր քաղաքներից գյուղերից բազմատիվ ուխտավորներ եկել էին Երուսաղեմ եւ իրենց զատիկն էին նշում։ Դա կարևոր տոն էր, քաղաքական, իմացական, դիակցական։ Երբ այս կանայք գնում են հայտնում են ժողովրդին այս լուրը, սկիզբը ժողովրդի մեջ շատերը չհավատացին, հարց տվեցին թե ինչ են ասում այս կանայք։ Ժողովուրդն են ինչպես ասացի, կրկնում եմ, մեզիպես մարդիկ էին։ Հերու մեզանից երբ որ մենք մասնակցում ենք ինչ-որ մի հառասատի բարեկամի ծանոթի թաղումին եւ ասենք որ նամահացած է եւ եթե մի քանի օր հետո ձեզ լուր տան եւ ասեն գիտես այնանը որի թաղումին մասնակցեցինք ապրում է հարություն է առել։ Պիտի հավատանք կամ ոչ հարցում կարող ենք դնել։ Ուրեմն են այդ հոգեբիჭակներ տևում նաեւ Տիրум Երուսաղեմի Ժողովորդի օտavorների մեջ եւ շատերը չհավատացին։ Նույնիսկ Քրիստոսի աշակերտները շուտով մտածկացանքի մեջ էին, որ ինքն կարող են արադարնանալ, բայց նույնիսկ աշակերտներ, որ Քրիստոս նրան ժամադություն էր տվել, որ պիտի հանդիպեին Գալիլեայի լեռան վրա, ինչ որ պատգամաբեր ասել էր Հուայաբեր կանաց, որ նա ձեզ կսպասի Գալիլիայում, երբ աշակերտները հանդիպում են Գալիլիայում, ուրեմն նրանց չաթերը կասկածում են։ Գասկածում են, որ իսկապես Քրիստոս արժոք հարություն էր առել, բայց դրանից առաջ, ուրեմն պետք է ասել, որ հարությունից ոչ մի չհամարվում մոտ 40 օրերի ընթացքին հարուցալ Հիսուս երևում է շատ շատերին եւ ապա դրա պատճառով դրաշնորիվ է, որ մարդիկ հավատում են, որ նա իսկապես ապրում է։ Հարություն էր առել, դա Սուրբ Գրքի վկայությունն է։ Եվ նույն օրը մի պատկերտան որ շատ կարևոր է Քրիստոսի հարությունից հետո մի դեպքի որ մերուն կնդիրները համար կարևոր է որ իմանան այս պատմությունը ուրեմն հերական զատիկի այդ տոնին մասնակից ուխտավորներ երեկոյան տոնից հետո վերադառնում են իրենց տները ավետարանն ասում է ճանապարին երկու հոգի վերադառնում էին իրենց տուն Մայուս կոչված գյուղը որ Երուսաղեմից 10 կիլոմետր հեռու մի գյուղ էր եւ երկու քիր ար հետ զրուցում էին իրենց տպավորություններն էին կիսում պատմում էին ինչ որ լսել էին կամ ինչ որ ինչպես անցածrel էին այդ Զատիկի տոնը Եվ angkarts avetaran ասում է նրանց մտելու է ճանապարին մի անծանոթ ողջունում էoverlineում է դա պատգամը մենք անծանոթներին երբ որ ճանապարին դեմ դիմաց անցնում ենք Մենք էլ կարող ենք մարդկանցoverlineվել ճանաչում են կամ ոչ։overline Ասցուն է, mə շորտը ասում է, կարող ենք շփտալ գլուխով կամ ձայնով ողջունել կամ տրանսպորտից բարձրանում երբ որ վարորդին տեսնում ես, երբեմնoverline բարև է տալի զարմանում են։ կամoverline որևէ մեկին ճանապարհին երբ որ տեսնում ես, ողջունելը դա լավ բան է, լավ ձև է, մարդկային առարկ է եւ դա հարգանքի ձև է։ Ուրեմն այս Անցանոտի երբ որ նրանց ողջանում է եւ հարցնում է տեսնու է որ ողけվորված խոսում են ինչ որ տպավորությունների մասին ասում է ներողություն այս ինչի մասին եք այսպես ողけվորված խոսում բան իրենց դարձնում են ասում են այս երկրի մեջ երևի միակ անձն է զդու have an abert celestial ինչ կա տարվել Երուսաղեմում ասում է ի՞նչ է կատարվել ասում են Նազովրեցի խաչեցյալ Քրիստոս որ ուրեմն թաղվել էր, քաչվել եւ թաղվել էր, հարություն է արել ապրում է, ասում եմ իսկապես, ասում են, հա։ Մենք լսեցինք, վկայեցինք։ Եվ շարունակում են իրենց ճանապարհը, երբ հասնում են MIC-ին, բնականաբար այս MIC ուхтаորները իրենցտուն պիտի գնային, անցանոթ ասում եմ բարեկամներ, դուք հասակ Ձեր գյուղը, ծես ծես չունեմ ասում ասել եւ իր ճանապարհը պիտի շարունակեն։ Եվ այստեղ ուхтаորները շատ հետաքրքիր առարկ են անում։ Հյուրասիրյուչյան այդ զգացումով, ասում են՝ բարեկամ, ավանաբալդուել հոգնած կնին էս մեր նման, քայլելես ուտեղից ես գալիս ու ես գնում, եթե ցանկություն ունես, արի մերտուն, կգրվածվենք մի քիչ հանգստանանք, սերանի վրայ չոր կգտնենք, միասին կուտենք, եւ հաջորդ օր արავոտ, եթե ցանկանում ես, քո ճանապարհը արავոջ ուտք շարունակես, այս անձանոթը ընդունում է այտանի վրա վերը՝ ջուս ու մերժել Հավանաբար ինքններօք նածեր եւ գնում են տուն, բնականաբար, ուրեմն է 60-ում մի փոքր հังստանում սեղան են նստում։ Երբ սեղան են նստում, սեղանի վրա բնականաբար միշտ հաց կա եւ աջաբա մասավորություններ, որ բաթիվը հյուրին է, որ հացը վերցնի, ձերկով կտրեր եւ բաժանել իրեն հյուրասիրողներին կամ սեղանակիցներին, աշուշտ Երեգոյ երմութեր, ավետանас մեհիբ անծանոթ հատը գտրում եւ դալիս էր ընյրասիրողներին, ասումի հարգս նրանց աչկերը բացվում է եւ տեսնում ճանաչում են որ իրենց ընկերակցողը Քրիստոսն էր։ Սա ուրեմն արաչին վկայությունն է կամ արաչին երևումն է ըստ ավետարանների։ Հավանաբար ուրիշ երևումներ եղան։ Այդ ամեն դեպքում ցարաչիններից մեկներ, որը հաստատում է, որ Քրիստոս իսկապես հարություն էր առել եւ հարության զատի գիտոնին այդ իրականությունն է, որ մենք ողջունում ենք եւ ասում ենք Քրիստոս հարյա վի մերելոց ողորտնյալ լինի հարությունը Քրիստոսի, հարությունը, որը սովորություն ունենք ներկայացնել, որ Եկանքի արտanakն եմ ավանդեմ, սիրո հักտanakը ատելության դեմ։ Բարեկամության հักտanakը ծշնամանքի դեմ։ Հարգանքի հักտanakը վիրակի դեմ եւ նման երևույթներ։ Հավասիկ հարության տոնի հետ կապած մի երևույթ եւ կուզեմ նաեւ ներկայացնել հենց արաքյալների հետ կապած, որոնք մեր նման մարտիկ էին։ Հիսուս արաքյալներ ընտրեց տարբեր միջավայրից։ Դամը մեշակույտից տարբեր փորձառություն անցած մարդիկ էին։ Եվ հատուկ նպատակով արեց Հիսուս ինքը շատ լավ մանկավարժ, պետագոգեր, կարողացավ պատրաստել իր աշակերտներին, որոնք 72-ն էին։ Հետո նրանցից ընտրեց Թերևս լավագույնները, 12 առակյալները, աշակերտներից լավագույններն էին, ասես կարող են ընդհանրել եւ նրան առակելություն տվեց ասաց գնացեք, քարոզեցեք աշխարի չորս ցակերը։ Եվ երբ նարեց, նա երբ առաջին անգամ իらっしゃկերտներին նրանցից 11-ին ըստ Ավետարանի ըգաուցյան հանդիպեց Գալիլեա լեռան վրա։ Ուրեմն աշակերտները գնում են հանդիպելու։ Բնականաբար ճանապարհին ոմանք իրենց մտքում մտածում են գնում ենք, արդյոք պիտի հանդիպենք, չհանդիպենք չէ՞ն տեսել էին։ Ում պիտի հանդիպեն։ Եվ երբ մտենում են Գալիլեայի, անկաշ ձերան վրա 1-ին են տեսնում աշակերտներից ոմակ arakhianis ասում նայ նայ Քրիստոսն է։ Ոմակ ասում է չի՞ ինչ է ասում Քրիստոս ճաճքի տերում։ Դա երևակայություն է, երազ է։ Ուրեմն այդ վիճաբանության զրույցի մեջ դերևս որբիսի այդ գասկացանք ունեցող arakhialների մեջ գասկացանք վերանա ամոզեն որ դա Քրիստոսներ եւ Քրիստոս ինքնն էլ Ի ժամադրությունը արգելու համար Լերիտիչավ մոտ է Տավիր աշակերտներին, որ իրեն ֆիզիկապես ճանաչան եւ տեսնեն։ Եվ երբ աշակերտներին տեսնելու իր ուրախություն արտահայտելու համար зерկերը բացեց, վetանանում է որ նրանք տեսան Խաչի վերքերը, համոզվեցին որ ինքներ ուրեմն հարությալ Քրիստոսը եւ Քրիստոս նրանց խոսեց նաեւ, ոչ միայն ֆիզիկապես ճանաչեցին իրեն ոչ պիսի ցայնով էլ ճանաչեն ասաց իմ սիրելի աշակերտներ ես ինքեւմա ունեի իշխանություն այշրվանից այդ իշխանությունը տալիս եմ ձեզ գնացեք արաքելության ուղարկում ասում եմ գնացեք աշխարի չորս ցակերը կարոզեցեք բոլոր հետանոցներին դարձրեք քրիստոնյա եւ նրանց մկրտեցեք սուրբ յորթության անունով եւ սրան է որպես հետեւություն որ մենք Քրիստոնեայեն դառնում արաքալների կողմից մեզ փոխանցված այս ծեսով avantuchamp, որ մկրտվում են քրիստոնյա եւ মান্তամեն դառնում ընդանուր նախքրիստոնյական մեծ ընտանիքին, իսկ եթե որ հայ եկեղեցում են մկրտվում, মান্তամեն դառնում հայ արաքելական եկեղեցվո։ Ուրեմն սա հարության տոնի հետ կապված շատ կարեւոր դեպքեր են, որոնք մենք պետք է արժանա գเรնք եւ Շառնակենգ Կարոզել Հարություն Քրիստոս, ինչպես խոսքիս մեջ ասացի, ուզում եմ կրկնել եւ հաստատել, որ հարությունը հիմքն է մեր քրիստոնեական հավատքի եւ հարությունը սիրտն է մեր քրիստոնեական մբռնումի, մտածերակերպի, աստվածաբանության եւ նաեւ քրիստոնեական մի ամբողջ մշակույթի։ Նախ ասեմ, որ Քրիստոսի հարությունը mais կամ թաղումից 3 օր հետո ճեղավ։ 3-րդ օրը ելավ։ Եվ պետք է էլպեսենք, սա սուպեր գերական փոկրիկ բացատրություն է, երբ ուսումնասիրում ենք, երբ հաշվում ենք Քրիստոսի թաղումից մինչև հառությունը 40 ժամ է։ 3 օրերի մեջ դրված։ 40-ը շատ խորհրդանշական թիվ է։ Միառիտով կարող ենք այդ մասին խոսել։ Չատխորտանշական Տիվ է դա սпасումի կարևոր դեպքի մի իրադարձության գալյու Տիվ է 43 շուրջ ե, ի ժամանակ 90-ը ծություն եմ կատարել ուրիշ արիտով կխոսենք Իսկ ինչ վերաբերում է astutzo astfazhokiki kamarmin Քրիստոս astutzo marmnatsumն է երկրի վրա Մենք կարոզում 40-րդությունն է, չէ՞ 40-րդության հաճախ եմ դիմում աղոթքի սկզբին ասում ենք հանուն Հոր Եվ որթվո եւ օկվույն սրբո Սուրբ Յորթության առաջին անձով է Աստված հայրն է հայրով է հայրը ստեղծիչն է Այդ, Եսերքի ես, արարիչը երկրի մարդկային կյանքի եւ այլ Բայց հայրը ներկայերկնելը ներք, դա մի խորուրդ է Ինչ եթե ամաշկային քաղաքանության մշակույթի մեջ տարբեր ձևով ներկայացված է բայց շոր որոշ հավատալիքների մեջ Հaire, որբես պատկեր չեն ներկայացնում։ Երբ որ մեկին դու ներկայացնում ես, նշանակում է, որ ճանաչում ես, դիտաբետում ես, հասկանում ես։ Քո Աստված ճանաչելով դու ինքդ էլ մի տեսակ Աստվացանում ես։ Մարթու նպատակը, յետնարեկացին ուզում էր Աստվանալ, որովհետև նախ ուզեց Աստված ճանաչել։ Իտ ճանաչելու ինքը ճանապարը ընդրեց մաքրելու միջոցով հոգեպես մաքրվելու։ Ուրեմն Աստված ինքը հոգի է, Աստված նայվ մարմին է, որովհետև Աստուծո ներկայությունը մեզանից յուրakanչյուրի մեջ է նայev։ Մենք ասում ենք, Աստված ստեղծեց մարդը իր падկերով եւ իր նմանությամբ։ Եվ Աստված, եթե մեզի ստեղծել է որպես հայր, падկերավորի մաստով Որը մահացուց մեք մասնիկ կա մեզանի ճյուղական ճյուրի մեջ։ Մեզանի ճյուղական ճյուրի մասնիկը ամբողջությունն է ինքն Աստվածն է որպես հայր։ Սա падկեր է։ Իս Քրիստոս աստուծո, աստանտեսանելի աստուծո տեսանելի падկերն է երկրի վրա որպես որդի։ Քրիստոս աստծո որդի էր, այո, բայց Հիսուս նաև մարդու որդի էր։ Ինչպես դու ճյուղական ճուր առնա ճյուղական ճուր Անս, որ at ma vatume, որ Աստված է ստեղծել մարդը եւ բնությունը, ուրեմն յուրաքանչյուր անս դուք ես եւ բոլորը ծերունկներ, բոլորը եւ աստուծоվորթի են եւ մարդու ворթի են։ Քրիստոսի աշխարհ գալու նպատակը այտեր, որ նա է մեզի սովորեցներ, որ մենք նաեւ աստուծоվորթիներ ենք մարդու ворթիներ դնելուց հանդերձ։ Աստված մեզ չէ մորացել ասված մեզ ուղեկցում է ուրեմն Քրիստոսի հառությունը վերադառնալով ձեր հարցումին Քրիստոս մարմնով հառություն արավ քանի որ իրեն տեսան հանդիպեցին Էմաուսի ճոխտավորների մասին խոսեցին աքաքալների հանդիպումը եւ ուրիշներ շատ շատեր տեսան եւ հավատացին որ իսկապես նա հառություն էր արել մարմնով հառություն արավ եւ հառությունից 40-ը դա միջև համբարձում, որի մասին ակնարկություն կատարեցիք, նա շատ շատերին Yerevan-աց։ Եվ հավատացին Ըստ Դավիթ առների վկայության, հավատացին, որ նա իսկապես հառություն է արել։ Իսկ 40-րդ օրը, որ համբարձման մասին են խոսում, դա ասում են, որ Քրիստոս իր ផարքին գնաց, մեր հավատամքի մեջ է գրված, համբարձվավ եւ գնաց բազմեց հորաճ կողմում։ Դա հավատալիք է։ Ես ինքնին պետք է դու պատկերացնես հավատքով ընթունենք men ես չեմ տեսել բայց հավատում եմ այն վկայություններին որ ինչ سترված է փոխանցված է կամ կհավատամ կընթունեմ կապրեմ կամ կմերժեմ ուրեմն սա ուրեմն մեր հավատամքին massegazmum հրիստոս որ մարմինով գնաց դայնտամար խոսույթը բայց կարևորը որ ինքը գնա ծոր парքին եւ հավատում ենք որ դեռ նոր պիտի գա նորից պիտի գա մեր եկեցվող խարոշտություն ընդհանուր քրիստոնակայերտյացօ խարոշչան մեջ մենք հավատում ենք երկրորդ գալուստին ոչ միայն հավատում ենք այլ նաեւ պատրաստվում ենք դա ինչ է երկրորդ գալուստը մեզի հravեր է որ մենք ամեն վաղյան պատրաստ լինենք որպես քրիստոնյաներ քրիստոսի գալուստ ընդունելու մեր կյանքում քրիստոս կարող է հիմա էլ չեղ գա ինգրոպե հետո Քրիստոս կարող է 5 տարի հետո գա, մենք չգիտենք երբ պիտի գա։ Եվ Քրիստոսի գալուստը հաтуգ ժամանակ ճշտված չէ, վայշ չէ։ Բայց աշխային մենք Քրիստոսի մասին ենք խոսում, որպես քրիստոնյաներ մեր հավատքով պետք է իզգանք, որ Քրիստոս այստեղ է մեր մեջ։ Ինչպես Քրիստոսինք ասաց, այնտեղ որտեղ իմ անունից երկու-երեք հոգի ավակվում են, ես այնտեղ եմ։ Ուրեմն ես ուսում եմ հավատալ, որ Քրիստոս մեր մեջ է եւ Այս հարության տոնը, որ մենք պիտի տոնախմբենք, որը մեզ մաղթնի, «Մաղթանք»՝ «Ուշսե սավատքս», որ, որ հարուցավ Քրիստոս՝ Լինի յուրakanջուր մկրտյալի մեջ, յուրakanջուրի սրտում եւ մենք այդ գիտակցությամ կարողանանք միմիած մի ողջունել եւ ասել՝ «Քրիստոս հարյաւի մերելոց, օնյալ է հարությունը Քրիստոսի»։ Այո, ողորմնալ լինի հարությունը Քրիստոսի այսօր եւ ëntմիշտ։ Ամեն։